Եթերում ֆլեշբեքն է, բարև ձեզ։ Ֆլեշբեք տերմինը հիմնականում օգտագործվում է ֆիլմերում և հեռուստատեսային հաղորդումներում, իսկ սա հեռուստատեսային հաղորդում է։ Ասեմ, որ ամեն հաղորդման ընթացքում մենք ունենալու ենք հայտնի և ճանաչված հյուրեր, և հաղորդման ընթացքում միասին հայտնվելու ենք հենց մեր հյուրի անցյալում, պարզելու համար, թե ով է եղել, ինչով է զբաղվել, ինչ գործունեություն է ծավալել մինչև հայտնի լինելը։ Արգելի հեռուստադիտող, քանի որ մեր օրերում դժվար է գտնել լավ սցենարիստների, իսկ իրենց կարիքը բնականաբար միշտ էլ կա, այդ իսկ պատճառով մենք որոշեցինք անձամբ գալ քաղաք Էջմիածին Գարիկի հետևից։ Հիմա մենք գտնվում ենք Էջմիածին քաղաքում, Գարիկի հարազատ քաղաքում, որ չլարվի։ Դուք գիտեք, իմ հետ շփվելուց հիմնականում մարդիկ լարվում են։ Այդ իսկ պատճառով այնպես են կարել, որ ամեն ինչ գեղեցիկ ու հետաքրքիր ստացվի։ Բարև ձեզ։ Գարիկի սեղաննա։ Ես կտանեմ, լավ։ Լավ։ Շնորհակալություն։ Մերսի ախպերս։ Խնդրեմ, խնդրեմ։ Ողջույն Գարիկ ջան։ Ինչ ես ասում։ Լավ։ Որոշեցի անձամբ ես գամ ու սպասարկեմ քեզ։ Ես գործը փոխել ես։ Հա, իհարկե։ Հա, պաստորն է դքան վատա ամեն ինչ։ Դժվարագույնա, դժվարագույնա։ Գարիկ ջան, չգիտեմ ով է քեզ միանալու, բայց խնդրեմ, որ գոնե զանգես, ասես մի, գոնե մի քանի ժամ դեռ չգան, որտեվ այսօր մի քանի ժամ միասին ենք անցկացնելու։ Գարիկ ջան, ես բայց ինչով ես զբաղված։ Այս պահին, ինչպես գիտեք, նկարահանում ենք պրոցեսի մեջ է հեռուստասերիալ ենք նկարահանում հումորային, որը կոչվում է Սիրո հասակ, այդ աշխատանքների մեջ ենք ամեն օր համարյա ծանրաբեռնված աշխատում ենք, դրա սցենարը էլի գրել ենք ես ու Գրիգոր Դանելյանը, որը գրվել է 2018 թվականին, հիմա փոքրիկ էս մշակումներ ենք արել ու նկարահանում ենք։ Էլի հումորային կերպար բնականաբար։ Դե հա։ Այդ եմ կարում անում։ Ու շատ լավ ես անում, Գարիկ ջան, ճիշտ ես անում։ Գարիկ, սկզբից սկսել ես աշխատել որպես սցենարիստ, հետո դերասան, թե ոնց ա եղել։ Որպես սցենարիստ եմ հանդես եկել, հետո այդ կերպար կար, այդ ոնց որ տես խաղացել եմ այդ կերպարը, ու տես կամաց-կամաց ոնց որ գնացել եմ, համ զուգահեռ սցենար են գրել, համ խաղում։ Հիմնականում ինձ թվում ա Full House-ը սիտքոմը նկարում ենք, այդ բարմենի կերպարը երևի ամենա, հա, երկարներ, ամենաերկարությամբ ու իրոք սիրվեց, երևի թե ամենամեծ ճանաչումը չէ։ Դե երևի չէ, հա, հենց էլ եղավ երևի։ Գարիկ ջան, ես որ խոստացել էի, որ մեր հետևորդների հարցերը կասեմ, ուզում եմ կարդամ հարցերը, փորձենք անկեղծորեն պատասխանել։ Ես միշտ անկեղծ եմ։ Գարիկ ջան, ուզում եմ կարդամ առաջին հարցը։ Հարցը գրել է Պապայի աղջիկ։ Հետեջից։ Ձեր մոտ սիտքոմերում ծանոթով են խաղում։ Ծանոթով, հա, բա ոնց, պարտադիր։ Օրինակ Գոռ Հակոբյանը Հորոֆորուս տղան է։ Չէ, դες բան չկա, Պապայի աղջիկ, իրականում գրվում է սցենարը, ընտրվում են կերպարները ու կերպարը պետք է պարտադիր համապատասխանի տվյալ դերասանին։ Հաջորդ հարցը գրելա Լիլո Սպեցնազը։ Ինչի եք ուշ-ուշ ստորիներ անում։ Չեմ սիրում։ Ինչ հատ։ Մարդը չի սիրում։ Մարդկա, օրինակ, մեր ընկերներից մարդկա, իր ստորիներով երևի արդեն կիմանակում մասին եմ խոսում, որ ամեն առավոտին քարտանում ու սկսում է օրը ստորիով ու տես գնում է մինչև վերջը։ Ես չեմ սիրում, ուղղակի տես, դե հիմա հազար բան ենք անում, ամեն ինչ դուրս չենք տալու։ Հաջորդը գրելա AX-ը, մեծատար A, մեծատար X։ Դուք իրականում էլ եք ձեր կերպարների նման։ Ես օրինակ Full House-ում այդ կերպարը խաբեբա սուտասան, չգիտեմ, քցող, եսի մինչեր, բայց ես կապ չունեմ այդ ամեն ինչի հետ։ Ինչ ճանաչողի իմ ընկերները, իմ հարազատները բոլորը գիտեն, ես ի զեվի մարդ եմ, կապ չունեմ այդ կերպարների հետ։ Այդ ու ստորին էր շատ անում։ Եթե ոտները կիմանան իր ձեր իմ արդիկ չունես։ Դա համոզեցիր։ Հեսա վերջում իարի ստորի եք անելու։ Դե պայմանավորվեցին։ Ահա, հաջորդը գրելա խելացի մարոն։ Խելացի մարոն է։ Դրա անխելքն էլ կա։ Հա, դրա անխելքն էլ կա։ Խելացի մարոն հարցնում է։
Ում կուզենայիք տեսնել ձեր փոխարեն։ Ում կուզենայի տեսնել իմ փոխարեն, այսինքն որպես կետ, չեմ հասկան։ Երևի կերպար, հա, ում կուզենայիք տեսնել ձեր փոխարեն։ Օ, ինձ։ Բնականաբար ոչ մեկին։ Բայլում, բայլում։ Գարիկ ջան, մեր հաղորդման մեջ մենք ունենք իմպրովիզացիայի էջ։ Ես կարդալու եմ քառատով, եւ ոչ չարեցի բանաստեղծություններից, դու պետքա իմպրովիզացիայով հորինես ու շարունակես բանաստեղծությունը։ Փորձեմ։ Եվ այսպես, ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում։ Ես եմ շարունակում։ Այո։ Սիրում եմ մեր օբյեկտները հով, հացահամեղ ջուրը գազով, ուկրաինացի աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում։ Ես էլ։ Կարի մի հատ նույնը փորձենք, որպես քաղաքական ճար, ամբիոնից, բազմությունը ներկայա, նախընտրական ծրագրի պես մի բան։ Օքեյ, փորձեցինք։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում, արնանման աղջիկների ու վարդերի բույրը վարմ տես տարաճանաչ, էլի ուսկի հիշողության ու վարդերի բույրը վարման ունայրան աղջիկների ընդդիմադիր քայլն եմ սիրում։ Շատ լավ էր, Գարիկ ջան, եւ ուզում եմ հիմա առաջարկեմ քո խաղացած կերպարներից մեկով, ասես այդ նույն բանաստեղծությունը, համաձայնես, եթե կարելի է, եթե չէ, խնդիր չկա։ Չէ, ասեմ։ 10000 դրամ։ 10000 դրամ։ Գրացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին իմպրովիզացիա ըստ Լյուդվիգի։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարմա ու նայրան աղջիկների հեզաճկուն բառն եմ սիրում։ Շատ լավն է։ Կարճա, քանի որ դու հաղթահարեցիր իմպրովիզացիայի փուլը, ես ուզում եմ ես պահին նաև սիրով քեզ նվիրել մեր հաղորդման գլխավոր հովանավորի կողմից պատրաստած նվերքարտը, Էվրիկա սուպերմարկետների ցանցի կողմից այս նվերքարտը, որի մեջ կա բավականաչափ գումար ծախսելու համար։ Այո, կարող ես մտնել ցանկացած Էվրիկա սուպերմարկետի մասնաճյուղ, կատարել քո գնումները, նաև ինքը կուտակային քարտ է։ Վաղնել ինձ նկարեք։ Ամեն օր կարող ենք քեզ նկարել, Գարիկ, խնդրեմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալություն։ Գարիկ, մտքով էլ ի՞նչ հասնում, քեզ ուր ենք տանելու, քո ո՞ր կյանքի, ո՞ր փուլն ենք այսօր բացահայտել։ Չեմ կարող ասեմ, ես կյանքում տես շատ փուլեր եմ ունեցել տարբեր, մեր երեխեքը կասեն, ես Լյուդվիգ ձաձախի ես ձենով խոսում, կարամ լեղս պոկեմ նոր խոսամ, բայց հիմա էլ որ պոկեմ կասեն, ոնց էդ իսկական չէր, լավ կանի պոկեմ։ Ու մենք ի՞նչ անենք, այս ուղիշտ, Գարիկնա։ Ես իմ կյանքում շատ փուլեր եմ տենց ունեցել, տարբեր գործնեությամբ եմ զբաղվել, չեմ կարող ասեմ, որ կգնանք, բանակում կա լայն համար։ Առաջարկում եմ շարժվենք, դու քշես մեքենան, ես ընթացքում ճանապարհը ցույց կտամ, թե ինչ վայր ենք պատրաստել քեզ համար։ Գնացինք, Գարիկ ջան։ Գնացինք։ Գնացինք։ Գարիկ, իսկ երթևեկության առումով էջ միած նում ավելի հանգիստ մեքենավարել է, թե Երևան։ Երևի Երևանում։ Հա։ Բայց Երևան ավելի մեծ քաղաք է, ասում ավելի դժվար կլինի։ Չէ, այստեղ մի քիչ ուրիշ է երթևեկությունը։ Այս պահին բացի արվեստով, ինչով ես զբաղվում։ Դե փոքրիկ բիզնես ունենք։ Բիզնես։ Ինչու՞ ես։ Կոսմետիկա ենք ծախում կանանց վրա։ Ահա։ Խանութ ունենք երկու հատ։ Կոսմետիկայի խանութ։ Այո։ Որտեղ։ Պաշտպանում։ Սելի հեռուստադիտողներ, ոցանելիք է անկեղծ անամ իմ թուլությունն է, ես հատուկ չեմ ասում, բայց Գարիկ ջան, եթե դու ինձ ոցանելիք նվիրես, ես միմիայն դրա համար շնորհակալ կլինեմ։ Այստեղ է մեկը, ես եմ ուղարկեմ, որ սպասենք։ Լուրջ ես ասում։ Ահա։ Է, աղբորդ ես։ Լուրջ։ Այո, հիմա կգա։ Լավ։
Գարիկ ջան, շնորհակալ եմ։ Գարիկ ջան, լավ, մի անգամից չակերտները, փակագծերը բացեմ, ասեմ։ Այո, մենք այսօր գնում ենք միասին անենք ռեմոնտ, սվաղ, ու էլի նմանատիպ հետաքրքիր բաներ։ Ֆլեշբեք, հետադարձ հայացք ենք գցելու քո անցյալին, նորից այսօր անելու ես այն, ինչ որ արել ես տարիներ առաջ։ Հուսա մոռացած չեմ լինի։ Դենս էլի հերուստատիտողներ, ընդամենը մի քանի վարկյանից, բոլորիդ համար արդեն պարզ կլինի, թե ինչի մասն է ես այսքան երկար ակնարկում և ասում։ Բանից պարզվում է, որ մեծ սիրելի դերասանը, սցենարիստը, մեր Գարիկ Սեպխանյանը նաև ռեմոնտչիկ է, չէ՞, ռեմոնտչիկ, նաև ռեմոնտ արել, սվաղ արել, թե ինչ արել, կպարզենք քիչ անց։ Առնում ենք, սիրելի հեռուստատիտողներ, հիմա մենք գտնվում ենք այն սենյակում, որտեղ որ Գարիկը պետք է ռեմոնտ։ Գարիկ ջան, էս ինչ ենք անում, ներվը մտել է մեջս։ Գործ ենք անում, հա, խոպ դիանք տուն ենք բաց, բառը դրա ոնց կլինի։ Էս ինչ է, զամասկան, հա։ Այո, դա զամասկա, որը պետք է լեղոզենք պատերին։ Այո, վերցնում ենք այսին զամասկա, պատկերացրեցիր։ Լավ պահել, ապրվել է։ Բաց, բացա։ Կար, ինչ կար ժամանակա, այսքան երբ անիցա, որ դու սկսես ռեմոնտ անել։ Ռեմոնտ։ Ես ընդհանրապես շինարարության հետ կապված համարյա ամեն ինչ անում եմ։ Այնպես է ստացվել, որ հայրս էլ, պապս, հորեղբայրս, իրենք ես մեր ցեղի մեջ կա, էլի ոնց։ Տուն սարքով ենք, էլի տնականս չենք։ Հա, բամոց, արդա։ Լավ գործը, շենացնող գործը։ Այո, այո, այո։ Այդպես, մինչև գործին անցնել ես հիմա, ես զբաղվել եմ եղբորս հետ, պապայի հետ, արել եմ, էլի, ռեմոնտ մնում արել եմ։ Սկզբից օգնում էր, բայց հետո դարան ուստա, թե չասիր դարան ուստա։ Չէ, մի թեթև դարել եմ, մի թեթև դարան ուստա։ Հանս մեր հաղորդման ձևաչափի, այմ ինձ պետքա սովորացնես, էլի, ասեք, վաղը մյուսով հիմա ինչ հիմանանք, աշխարհք ինչ կլինի, կարող է ես էլ էլի տես կամ սկսել ռեմոնտ անել։ Գարի մի հատ գործ վերցնենք, գնանք անենք, համ կսովորես, համ փող աշխատել։ Դե ոչ չկա, բա, լավ արհեստավորը միշտ փող աշխատել է։ Էլի հերուստատիտողներ, դուք ուշադիր եղեք, որտեղ շատ հնարավոր է, որ մենք սկսենք զակազներ ընդունել։ Այո, իհարկե։ Այսա որ վերջացնենք, շուշատիտման պրոցեսը դու կանես, որտեղ ահավոր փոշոտ գործել, լավ, բայց եթե ուզում ես արհեստավոր դառնաս, պետք է դրանից սկսես, էլի։ Ես պատրաստ եմ, Գարիկ ջան, պատրաստ եմ, դու ինձ ասա ես ինչ անեմ։ Նա եմ այսօր կարող հացի տեր դառնանք, էլի։ Էջ, դառար, էլի։ Գարիկ, այն տարիներին, երբ որ ռեմոնտ էիր անում, հա, այդ ժամանակ ռեմոնտ անելու ընթացքում մտքովդ անցնում էր, որ տարիներ անց դերասան ես դառնալու։ Վաղ ջան, իրականում ասեմ, ես իմ ռեմոնտ անելու տարիներին, նույնիսկ իմ սովորելու տարիներին, նույնիսկ ռեմոնտ եմ արել, որ ես սովորում էի ռեժիսուրա, բայց որ դառնամ ինչ-որ, չգիտեմ, հայտնի մարդ ճանաչեն ինձ, կամ կլինեմ ինչ-որ սիրված դերասան, այդի չէի մտածում, անկեղծ ասած։ Բայց Գարիկին ճանաչում եք, հա, այս մեր պատը ինքն ամենք, ես թվում եմ մի օր ասես բերելու ասես գծագրել, տարիներ անց, հա, մեր բարնիքն ինքն ես, ասես պահել, արա, պա, արխիվացնեն այդ պատը, էլի, այս պատը կառուցել է Գարիկ Սեփխանյանը, արդեն տուրիստները գան, ուսումնասիրեն։ Դենս էլի հեռուստատիտող, մենք գնացինք ներկելու։ Գնացինք, նստի։ Շարժվեցինք։ Ես եմ պատն է, որ ներկել է վարպետ Գարիկը։ Այո։ Մեզ ինչ է կան, ներկում ենք։ Այո։ Բայց ինչ գույն է դառնալու։ Ես որդան կանաչ։ Որդան կանաչ։ Սիրելի հեռուստատիտող, նոր գույն ենք բացահայտել, որդան կանաչ։ Դրա կարմիրն էլ է լինում, բայց կանաչը մի տեսակ զգում ենք, չէ, ուրիշ գույն է։
Գարիկ, ո՞ր աշխատանքն է ավելի հեշտ քո համար, սենար գրելը թե ռեմոնտ անելը։ Իրականում ռեմոնտ անելը հեշտ է, սենար գրելը դժվար է։ Ռեմոնտ անում ես մի քանի հոգի մարդու դուր պետք է գա։ Կամ կգա, կամ չի գա։ Իսկ սենար գրելը պետք է իրավունք ունես սխալվելու, պետք է նենց անես, որ բոլորին դուր գա։ Իսկ աշխատանքի ընթացքում ամենաքո սիրելի հարվածը, ժամ, ո՞ր ժամն է։ Բելելիվը։ Բելելիվը։ Իսկ դա բոլոր համար ի՞նչ ամենասիրելի աշխատանքում է, գիտես։ Սովաս մերն է։ Բելելիվը, լա երեխեք։ Ճիշտ է։ Այո։ Ճիշտ է, բելելիվն է։ Բելելիվը։ Բելելիվը։ Լավ, Գարիկ ջան, դու գործարա, ես էլ գնամ մեր պելերիվը, պելերիվը պատրաստեմ։ Մենք գնացինք հաց ուտելու։ Կդնես սարի էնի։ Ես ես պելերիվըն ամենուր կգամ։ Ամենուր կաշխատենք, չէ։ Ասեմ, որ ես համով ուտելիքները մեզ համար պատրաստելա սերի հեռուստադիտողներ, ճրակ ռեստորանային համալիրը, մեր հաղորդման գործընկերը, Հասեն Աճարյան 44.4, շատ համեղ, թարմ, հավեսով պատրաստում են ուտելիքները, կարող եք համենալ, օգտվել։ Գարիկ ջան, հիմա կփորձենք հասկանանք, թե ճրակ ռեստորանը ինչ համեղ ուտելիքներա մեզ ուղարկել։ Տենանք թե լավա, միանգամից ստեղից գնում ենք ընդեղ։ Միանգամից գնում ենք ընդեղ։ Ասեմ, որ ճրակ ռեստորանային համալիրում կարող ես նաև քո կորպորատիվ երեկոները անցկացնել, միջոցառումները, մի խոսքով ամեն ինչ ընդեղ կատարվում է բարձր մակարդակով։ Շնորհակալություն եւ բարի ախորժակ մեզ։ Շատ տնական ու ճրակում գները թանկու ճրակ չեն, շատ գներ են։ Շնորհակալություն քեզ, Գարիկ ջան, այս օրվա համար, որտեղ այսօր ամբողջ օրը մենք վայելեցինք քո ներկայությունը, նաև մեր հեռուստադիտողը վայելեց քո ներկայությունը, եւ հատկապես շնորհակալ եմ քեզ, որտեղ շատ լավ ծանելիք ինձ նվիրեցիր, ես մեքենայի մեջ փորձարկել եմ մի հրաշք ծանելիք։ Ասեմ սելի հեռուստադիտողներ, որ ահա այսպիսին է Գարիկ Սեփխանյանը, հետաքրքիր անձնավորություն, խառնվածքով, ռեմոնտչիկ, սցենարիստ, դերասան, մի խոսքով ունիվերսալ ազնվորություն, բազմակողմանի զարգացած արևոր է, հրաշալի հոյակապ, շատ լավ տաղանդավոր մարդ։ Դե ինձ սելի հեռուստադիտողներ, այսքանով ավարտվեց մեր այսօրվա ֆլեշբեք հաղորդումը, ասա Գարիկ, նորմալ անցյալ ուրեն այրել, ես ինչ փոշիների մեջ կորանք։ Oi